են, այսօր քննարկվել են այո հանրաքվեի հետ կապված հարցերը, խնդրեմ կներկայացնեք, ինչպես արդեն կա հստակ որոշում, ինչպես է աշխատելու այոյի շտաբը, եւ այսօրվանից հանրաքվեի պաշտոնական քարոզարշավը մեկնարկել է, բայց դուք չեք դեռ այո այոյի քարոզարշավը չի սկսել, երբ է սկսվելու։ Սա ես կարող եմ ասել, որ սա հերթական հանդիպում էր վարչապետի հետ խմբակցության ֆորմատով, հարցեր հնչել են կապված հանրաքվեի հետ, բայց քննարկումը կարելի ասել մեծ մասամբ նվիրված է եղել հերթական ազգային ժողովի խմբակցության հարցերին, շատ մեծ ժամանակ տրամադրվեց նաև վերջին հանդիպման Մյունխենում տեղի ունեցած վերջին հանդիպման բովանդակությանը, արդյունքներին եւ այլ կարող եմ ասել, որ գնահատենք որպես հերթական հանդիպում, հա։ Իսկ հանրաքվեի հետ կապված կմանդրամասնեք, ինչ է քննարկվել, ինչ կարոզարշավի։ Ես ինչ եմ ձեզ առաջարկում։ Ես կարծում եմ, որոշումը դեռ ընդունված չի, դա իմ առաջարկներից, կարծում եմ, որ մոտ ապագայում մենք կունենանք կամ մամուլի ասուլիս, կամ հայտարարություն, կամ կոնկրետ ինչ-որ մի ֆորմատ, որտեղ կխոսվի եւ կասվի բոլոր մանրամասները կապված հանրաքվեի հետ, մեր աշխատանքների հետ։ Հիմա ես ձերս կմնամ, ինչ-որ բան ասեմ, բայց այսօր չի քննարկվեց հանրաքվեի քարոզարշավի հարցը մասնավորապես։ Ինչ եկաք, ես ասեցի, սա հերթական հանդիպում էր, հարցեր են հնչել, հնչել են պատասխաններ, խոսվել է ամեն ինչի մասին, սա հանդիպում էր խմբակցության հետ։ Նայեք, քաղաքական ուժերը կներես ոչինչ ճամբար չեն ստեղծում, սակայն հասարակական կազմակերպությունները ամեն դեպս հայտարարել են։ Ով է հայտարարել։ Խորհրդանական ուժերը, այո, հայտարարել։ Հասարակական կազմակերպությունները ձեռնարկելու, ուզում ենք հասկանալ, հա, իշխանությունները այդ մասով մտահոգություն չունեն, արդյոք որ չէ, ինչի պետք է, ինչի պետք է, սենց ասեմ, ես վստահ եմ, որ կձևավորվի ոչի շտաբ, բայց եթե նույնիսկ չձևավորվի, որևիցե անհանգստանալ, իսկ ինչ կարող է լինել անհանգստանալ։ Սիմոնյան, կենտրոնական ընտրական հանձնաժողով վաղ դիմում են պատրաստվում ներկայացնել Ռուբեն Մելիքյանը, քաղաքացիական նախաձեռնությունը իրենք են ձևավորել, եւ ըստ էության, այո, ստացվում է, որ Ռոբերտ Քոչյանի աջակիցներն են դառնալու, ինչ որտեղ աջակիցներն են դառնալու ոչի շտաբի ձևավորողը, ոչի քարոզը տանողը, սա ինչպես է դուք սրան վերաբերվում։ Ես նորմալ եմ վերաբերվում, կարևոր չի մարտում աջակիցն է, Ռոբերտ Քոչարյանի աջակիցն է, Սերսաքսյանի աջակիցն է, Հրայր Թոմասյանի այո աջակիցն է, կարևոր չէ, նենց չի, որ մեր քաղաքացիների համար գաղտնիք է, թե ով է փորձելու կանգնեցնել այս ժողովրդավարական գործընթացը, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է որոշողը, անկեղծ ասած շատ մեկ է, թե ով է լինելու, շատ ուրախ եմ, որ ես ձեզանից իմացա, որ այնուամենայնիվ պատրաստվում են, գիտեի, որ նենց չի լինի, որ ոչի շտաբ չի ձևավորվի, շատ լավ է, շատ հետաքրքիր, շատ քաղաքականապես բուրըն, և կարող եմ ասել, որ շատ հաճելի ժամանակահատված է սպասվում, որտեղ որ մենք զրուցենք մեր քաղաքացիների հետ, կլսենք իրենց և կփորձենք բոլոր այն մտահոգությունները, որոնք որ մինչ օրս եղել են, շատ արագ լուծում տանք եւ շարունակենք աշխատել։ Իսկ այոյի քարոզը չի ուշանում։ Ընդհանուր առմամբ վարչապետը նշեց, որ մասնակցելու է, ձևաչափն է հետաքրքիր, այցեր են լինելու հանրապետության տարբեր համայնքներ, հերոստաբանավեճեր են լինելու, հարցազրույցներ են լինելու, գոնե այդ որոշումը կա, ինչ ձևաչափով է անցնելու։ Նման որոշում չկա, նման որոշում չի քննարկվել, եւ կարող եմ ասել ավելին, որ նույնիսկ այդ հարցադրումը մեր մեջ կա, ոնց միջև վերջ վերենք, այսինքն որ օրը ինչ է լինում, եւ դա պրոցեսի ընթացքի մեջ է, հա, այդ թե կոնկրետ որտեղ ինչ եւ ինչ մասնակցություն ունենա, բայց ներողություն եմ, չէ, ոչ մի բան չի կորչում, պետք չի մարդկանց նաեւ հոգնեցնել, նաեւ դա պետք է հաշվի առնենք, կարող եմ ասել հետեւյալը, որ վարչապետի մասնակցությունը, ինչպես ինքը նշեց, արդեն լինելու է, վարչապետը սիրում է ժողովրդի հետ շփվել, ժողովրդը սիրում է իր վարչապետին, և մենք հաճույքով մտնելու ենք այս քարոզարշավի մեջ։ Իսկ վարչապետը արձակուրդ վերցնելու է, կարոսի։ Չեմ կարող ասել, ես տեղյակ չեմ, ենթադրում եմ, որ կնայեն, կտեսնեն, թե օրենքի պահանջը ինչն է, և նաև հաշվի կառնեն վարչապետի ծանրաբեռնվածությունը, որովհետև իրոք շատ ծանրաբեռնված է։ Քաղաքագետներից մեկը կարծիք հայտնեց, որ այո շտաբի ղեկավար նշանակվել է Սուրեն Պապիկյանը, որովհետև նա
այսպես տիրապետում է այդ տարածքային կառավարման հարցերով միշտ մարզպետների, գյուղապետների, համայնքապետի հետ կապերի մեջ եղել եւ կարող է նրանց ռեսուրսը օգտագործել ձեր մեկնաբանությունը խնդրել։ Սուրեն Պապիկյանը հանդիսացել է իմ քայլը ցուցակի, նաեւ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ իմ քայլի շտաբի պետն է եղել եւ իր փորձը այստեղ նույնպես օգտագործվում է։ Ինչ վերաբերում է ռեսուրսներին, չգիտեմ որ քաղաքագետն է նման բան ասել, բայց կարծում եմ դա հին տրամաբանություն է, մենք որևիցե ձևով երբեք չենք օգտագործել, միգուցե ինչ-որ սխալներ կարող է եղել են կամ կարող է լինել, բայց երկու անցկացված մեծ ընտրությունները, մեկը Երևան քաղաքի ընտրությունը, մեկը համապետական ազգային ժողովի ընտրությունները, կարծում եմ տեղ չեն թողնում, որ պարոն Պապիկյանի պես եւ մեր թիմի պես քաղաքացիների նկատմամբ նման մեղադրանքներ կամ կարծիքներ հնչեցնել։ Նրան այսպես ասած վարկաբեկել, նա ռեյտինգ բարձր ռեյտինգ ունեցողներից է, քիչ թե շատ իշխանության ներկայացուցիչների մյուսների համեմատ։ Քաղաքանին բարձր վարկանիշ ունի պարոն Պապիկյանը։ Ինչպես է մենին որ փորձում են շտաբի ղեկավարի, հա, անցյալը փորփրել։ Գիտեք ինչ, ես ու մեր իմ թիմակիցները ամեն բանի պատրաստ ենք եւ գիտենք որ ինչ են անելու։ Ես գիտեմ որ կարող եմ ասել, որ իմ հետ կապված նույնպես նման քայլեր են տեղի ունենում։ Ես բոլոր այդ քայլերից տեղյակ եմ, բոլոր այն խոսակցություններից, հեռախոսների մեջ տարբեր ինչ որ բաներ իրար ցույց տալուց, ինձ վարկաբեկելու փորձերից, մեր մնացած թիմի անդամներից անդամների հետ կապված բոլոր այդ խոսակցություններից տեղյակ եմ, կարող եմ ասել հետեւյալը. Եթե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեր հետ է, ապա ինչ կարևոր է, թե ով է մեր դեմ։ Մեր կարևոր դաշնակիցը, մեր պաշտպանը, մեր ժողովուրդն է եւ մնացած ամեն ինչին վերաբերվում ենք ժպիտով եւ շատ ուշադրություն չենք դարձնում։ Պարոն Սիմոնյան, հիմա ձեզ համար քարոզարշավը երբ վանցը սկսվելու։ Պաշտոնապես այսօր վանցը, բայց այսօր լուր եք, դուք հիմա վաղը սպասեն, մյուսօրը սպասեն։ Գիտեք ինչ կոնկրետ, եթե դուք նկատի ունեք գործողությունները, աշխատանք ամեն օր ռեժիմով գնում է, հիմա այստեղ նույնպես կան շատ մարդիկ, որոնք որ աշխատում են եւ ավելի Գիտեք ինչ, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը մեր խոսքը լսելի լինի, հասկանալի լինի, ճիշտ ժամանակին լինի, ոչ շատ հոգնածնի, ոչ էլ ինչ-որ իրավիճակ լինի, որտեղ որ ինչ-որ բան չհասցրեցինք ասել, եւ աշխատանքները տարվում են, կսկսենք այն ժամանակ, երբ որ կհամարենք ճիշտ։